Այս կյանքը դժվար է։ Ընթերցենք առաջի Պետրոս 4-րդ գլուխ 12 խոսք։ Սիրելիներ, օտար բան մի համարեք այն բորբոքված նեղությունը, որ ձեզ փորձելու համար լինում է, իբր թե մի օտար բան է պատահում ձեզ։ Երբ կյանքը դառնում է դաժան ու դժվար, երբ լցվում ես կասկածանքներով, երբ ինքդ քեզ հարց ես տալիս, թե արժե արդյոք այսպիսի տանջանքներով ապրել Քրիստոսի համար, հիշիր, որ դու դեռևս տանը չես։ Մահվան պահին դու ոչ թե տնից հեռանում ես, այլ տուն ես գալիս։ Ռիկ Ուորեն։ Այս աշխարը լի է դժվարություններով և տառապանքներով։ Ճշմարիտ քրիստոնյան շատ դժվարություններ է ունենում այս աշխարում, որովհետև նա աշխարհից չէ։ Նա վերստին, այսինքն Աստծուց ծնված մարդ է։ Նա այս չար, իղծ և դաժան աշխարում շատ տրտմելու պատճառներ է ունենալու. անարդար վերաբերմունք, մարմնի ցավ, հարազատի կորուստ, մեղքի հետ շարունակական պայքար։ Այս աշխարը լի է ցավերով և տառապանքով, բայց բարի լուր ունեմ քեզ համար։ Այս աշխարը չէ մեր տունը, սա պարզապես ժամանակավոր, անցողիկ մի վայր է ճշմարիտ քրիստոնյայի համար։ Աստված պատրաստում է իր զավակին տուն, երկնային արքայություն տանելու համար։ Իմացիր, որ Տերը քո կարողությունից ավելի չի թողնի, որ փորձվես, և փորձության հետ մեկտեղ կարողությունն էլ ելքն էլ է տալու։ Առաջի Կորինթացիս 10:13 խոսքում գրված է, բայց Աստված հավատարիմ է, որ չի թողի ձեզ ձեր կարողությունից վեր փորձվելու, այլ փորձության հետ ելքն էլ կպատրաստի, որ կարողանաք համբերել։ Իմացիր, որ Աստված չափից շատ չի թողնի փորձությունը քո կյանք մտնի, որ հանկարծ դու ձեռքը չերկարացնես անարդարությանը և մեղքին։ Սաղմոս 125-3 խոսք, որովհետև ամբարիշների գավազանը չի մնա արդարների վիճակի վրա, որ արդարները իրանց ձեռքերը չձգեն դեպի անօրենությանը։ Իմացիր, որ այդ բոլոր դժվարությունների մեջ նա քեզ հետ է, և քեզ չի թողնում, այդ ամենը նա տեսնում է և տեղյակ է։ Երբ քեզ անարգում են, երբ դու չես կարողանում պահել քո արդարությունը, երբ չես կարողանում օգտվել այս երկրավոր կյանքի բարիքներից, երբ քո մասին չարն են ասում և բամբասում են, երբ զրկվում ես բաներից, որովհետև վայել չէ հոգևորին, որ լինի այդտեղ կամ անիդա։ Իմացիր, որ Տերը ասում է, եթե մեկը քեզ է անում, ուրեմն ինձ է անում, թե բարին և թե չարը։ Հանձնիր քո դատը տիրոջը և մի չարացիր կյանքի և մարդկանց վրա։ Պարզապես հիշիր, քո ցավը Քրիստոսի ցավն է, որովհետև դու նրա մարմնի անդամն ես։ Հորդորում եմ քեզ, համբերես, չթուլանաս և սպասես տիրոջը։ Իրականում արժան է այն գալիքը, որի համար մենք համբերենք և սպասենք։ Քո առջև միշտ ունեցիր այն տեսարանը, որ մեկ օր դու մուտք կգործես երկնային Քանան, և ինքը, մեր Տերը և Փրկիչը անձամբ կդիմավորի քեզ, կգրկի քեզ ամուր, կսրբի քո արցունքները, վեր կառնի քո բոլոր վշտերը և հանգստություն կտա քեզ։ Նա կասի քեզ, «Բարի գալուս տուն զավակս, ես սպասում էի քեզ, դու շատ թանկ ես ինձ համար, ուրախ եմ, որ հավիտենությունը միասին ենք անցկացնելու, մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ Բիլի Գրեմն ասել է, «Իմ տունը երկնքում է, ես ընդամենը ճամփորդում եմ այս աշխարում»։ Ամեն։